քաղաքի տրանսպորտը կրում է լուրջ կորուստներ, փողային կորուստներ։ Հիմա իրենք այդ կորուստները փորձում են ինչ որ ձևով բան անեն, լրացնեն, լրացնեն կամ չեզոքացնեն, իրանց ակնկալած գումարները ստանան։ Ժողովուրդ ջան, աշխարհում ոչ մի քաղաքային տրանսպորտ այդ գումարներից եկամուտ չի ստանում։ Եկամուտը գոյանում է ավտոբուսների վրա գովազդ դնելը, տարբեր զանազան այդ տաբլոիդների վրա էլի գովազդ, ես չգիտեմ, հայտարարություններ եւ այլ, այսինքն փողը այդտեղից է գալիս։ Դուք կարաք 1200 դրամ սարքեք տրանսպորտի վարձը, դրանից ձեր եկամուտը չի աճի 10 անգամ։ Ու ես չգիտեմ, էլի վերադառնալով նրան, որ դուք տուպոյ եք, չեք հասկանում, ընդունեք այդ հանգամանքը ու լսեք մարդկանց, որոնք ունեն պրոֆիլային կրթություն։